Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, քիչ առաջ դուրս եկանք դատարան դիմացից, չարժվեցինք, որտեղ բոլորս հավաքվել էինք իհաջակցություն տիկին գայանեի, բոլորը գիտեք, որ դատարան ինչ որոշում կայացրեց, մենակ մի բան եմ ցանկանում ասել, խիստ բարկացած ուզված եմ, այլ հանգամանքների չեմ ցանկանում անդրադառնալ, պարզապես նշեմ, որ դատարանի որոշումը ակնհայտ ապօրինի էր, բացահայտ ապօրինի էր, չեմ կարող չմատնանշել մեկ դատավարական նորմ, ստիպված եմ մատնանշել, միշտ զերծ եմ մնում դրանից, բայց հիմա ստիպված եմ մատնանշել, որպեսզի բոլորդ հասկանաք ինչի մասին է խոսքը. Քրեական դատավարության օրենսգրքի 121-րդ հոդվածի առաջին մասի համաձայն, անձը չի կարող նույն մեղադրանքով կրկին կալանավորվել, կալանքից ազատ արձակված անձը չի կարող նույն մեղադրանքով կրկին կալանավորվել, եթե առկա չեն նոր էական փաստական հանգամանքներ։ Նոր էական փաստական հանգամանքներ են համարվում ոչ պաչաճ վարկագծի դրսևորումները։ Տիկին գանայի դեպքում ոչ պաչաճ վարկագծի դրսևորումներ առկա չեն եղել, հետևաբար տիկին գայան են կալանավորվել է 121 հոդվածի առաջին մասում նախատեսված դատավարական արգելքի ակնհայտ ոտնահարմամբ։ Հետևաբար դատարանի որոշումը կրկնում եմ, ակնհայտ ապօրինի է, ակնհայտ անարդար է, չի բխում քրեական դատավարության օրենսգրքից։ Մնացած հետևությունները ձեզ եմ թողնում։